Այս ծրագրի ներքո պաստորեն Շմագի Շմագ օրենքն է եւ հանրային ծառայությունների եւ քննարկումների մասին իրականացման կարգում փոփոխությունների առաջարկումը Փաթեթի նախնական Փաթեթի պատրաստում, որտեղ առաջարկություններ են հավաքվելու բոլոր շահագրգիռ կողմերի կողմից։ Գիտենք, որ շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման և փորձաքննության մասին օրենքի միայն մեկ հոդվածն է նվիրված հանրային քննարկումներին, դա 26-րդ հոդվածն է, և դրա հիման վրա կառավարությունը 14 թվականի նոյեմբերի 19-ին ընդունել է կառավարության որոշմամբ 1325 որոշմամբ հաստատվել է հանրային ծանոթման և քննարկումների իրականացման կարգը, որտեղ ավելի մանրամասն են ներկայացված բոլոր դրույթները, թե ինչպես պետք է հանրությունը մասնակցի քննարկումներին և ինչպես պետք է այդ քննարկումները տեղի ունենան։ Այս տարիների ընթացքում 5 տարի արդեն գործում է այս օրենքը և կարգը, բավականին շատ բացեր են նկատվել և դա է պատճառը, որ հանրային քննարկումները ավելի շատ ձևական բնույթ են կրում և այն անձինք, որոնք մշտապես մասնակցում են հանրային քննարկումներին շրջակա միջավայրի վրա գնահատման և փորձաքննության օրենքի շրջանակներում, դժգոհ են և չեն համարում, որ դա արդյունավետ է։ Այս դրույթը օրենքում մտել է Օրհուսի կոնվենցիայի պահանջների ներքո, որպեսզի ապահովի հասարակության մասնակցությունը որոշումների ընդունմանը, և գիտեք երևի, որ արդեն մի քանի դիտողություն, նկատողություն Օրհուսի համապատասխանության կոմիտեի կողմից Հայաստանը ստացել է, որոշ փոփոխություններ էլի ոնց որ ձևական 17 թվականին կարգում մցրել են, դա ժամկետների առումով որոշ բան են փոխվել է, բայց շատ չնչին են փոխվել, որը էլի արդյունավետ չեն լինելու։ Քանի որ մարդիկ հավաքվել են, արդեն համարում են, որ այդ քննարկումը տեղի է ունեցել և դրանով բավարարվում են և համարում են, որ հանրային մասնակցությունը տեղի է ունեցել, անկախնյանից, թե ինչ արդյունք կա և ինչ կարծիք են հայտնել այդ քննարկումների ընթացքում։ Նույնիսկ դեպքեր ունենք, որ ամբողջ համայնքը դեմ է եղել ծրագրին, բայց դրական փորձաքննության եզրակացություն ենք ստացել, դրա համար ես խնդրեի, որ այդ ռակուրսով նայենք այս քննարկումները։ Ես ճիշտ ասած այս PowerPoint-ում ներկայացրել եմ օրենքի բոլոր դրույթները և կարգի այն դրույթները, որոնք վիճահարույց են իմ կարծիքով, բայց դուք եթե ծանոթ եք, կարող եք այլ դրույթների մասին էլ խոսել։ Հա, առաջի փուլում օրինակ չի նախատեսված, որ պետք է կայքում տեղադրված լինի, որը գտնում եմ, որ նույնպես սխալ է, բայց նույնիսկ եթե կայքերում տեղադրված է լինում, գյուղացին է, ոչ բոլորը ունեն հնարավորություն այդ կայքերից օգտվելու, դրա համար պետք է հենց այդ համայնքապետարաններում, հա, որտեղ այդ իրենց գրասենյակներում, որտեղ լսում է լինելու, պետք է տեղադրված լինեն այդ նյութերը և ծանոթման մեջ պետք է նշված լինեն, այնտեղ գրված է, որ նշված է լինում, թե ինչպես պետք է ծանոթանալ նյութերին, բայց միշտ պրոբլեմ է լինում, որ այդ նյութերին չեն կարողանում նույնիսկ այդ 7 օրվա մեջ գնալ ու ծանոթանալ։ Դրա համար չգիտեմ ոնց եք դուք գտնում, ես առաջարկում եմ այս 7 օրը գոնե կրկնապատկել, եթե ոչ ավել։ 15 օրը հա, թերկոս 15 օր, որ գոնե հնարավորություն լինի, որ մարդիկ ռեալ լինի, որովհետև այդ 7 օրում դու հազիվ հասկանաս, թե իրանք ինչ են ուզում։ Կամ մեր ժողովուրդը չգիտի իր իրավունքները ու չգիտի ինչ համար են իրանք կանչում։ Իրանք թվում է, որ թե ինչ-որ միտեղ ստորագրի, ինչ-որ մեկի համար, չի հասկանում, որ իր շահն է այս։ Պետք է հասցնենք մարդկանց, որ ձեր շահնը, ձեր համարը, ձեր օգուտի համարը, դա պետք է իմանան, այն ժամանակ կգանել, կկարդանել, կգրենել։ Ես ուզում եմ, որ դու շատ իր կարդալ 6-րդ հոդվածը կոնվենցիայի, այնտեղ ասում են,
информирования общественности на самом раннем этапе, когда открыты все возможности для принятия обоснованного этого решения. Это раз. Второе. Если участие, мы говорим участие общественности, это не означает, что это обязательно мнение общественности должно быть заложено. Если это возможно, если невозможно, обязательно нужно давать мотивированное заключение, почему невозможно. То есть здесь обязательность участия общественности выражается в том, что общественность должным образом получает информацию и для продвижения, да, распространения. Նախարարության ուսերին դրված լինի, որ նախարարությունը ինքը գնա փորձակնություն անի։ Մենք դատական գործ ունենք 4 տարի ամեն դատարանում ենք։ Պահանջում ենք նոր փորձակնություն ու դատարանի չեն կարողանում պարտադրենք, որ դա օրենքով նախատեսված փորձակնություն իրականացվի, որ ես որպես անձ, որը խոսում է ինչ-որ մի խնդրի մասին, ես ընդհանրապես քաղաքացի եմ, ու ձեզանից յուրաքանչյուրը որպես ցանկացած պրոյեկտի մեջ կներգրավի որպես փորձագետ, որպես քաղաքացի մի կողմից կասեմ, որ դուք ինչ-որ մեկի շահն եք պահպանում, մեկին կասեմ դու գրանտակեր ես, ամուսին կասեմ կազմակերպության շահն եք պահում, ես ուզենայի, որ պետությունը իր ուսերին վերցներ փորձակնություն իրականացնելու պարտավորվածություն, որովհետև ցանկացած կազմակերպություն, որը գնում է ինչ-որ ուտեղ հանք շահագործելու կամ որևէ պրոյեկտային ներկայացնում, հեք շահագործելու, չգիտեմ, որևէ բան, որը ցանկանում անի, ինքը իր շահերից ելնելով ներկայացնում է այնպիսի տեղեկատվություն, որը որ հասանելի կլինի այդ ծրագիր իրականացնելու համար, այսպես ասած, գաղտնիքա պահում այն բոլոր ռիսկերը, որոնք որ մենք հետո փորձում ենք բացահայտել։ Դա մեր նախարարության ուսերին պետք է դնել։ Հա, բայց ոչ բյուջեի հաշվին, այլ հենց նախաձեռնողը ձեռնարկողի մեջ։ Ոչ, ես չեմ կարծում, որ դա նախաձեռնողի հաշվին պետք է լինի։ Նախաձեռնողը թողնա իր համար իր փորձակնությունը իր բյուջեի հաշվին անի, իսկ ինչ վերաբերվում է նախարարությանը, ընդհանուր նախարարությունը առանձին պետական բյուջեի հաշվին անի։ Որովհետև երբ կազմակերպողը սկսում է վճարել մի փորձակնության համար, որը որ պետք է պետության անունից ներկայացվի, հայտնվում են շատ այդպես փորձագետներ, որոնք որ պատրաստ են այդ տեսակ փորձակնություն իրականացնել, ու հատկապես երբ որ գիտեն ով է վճարում այդ փորձակնության համար, գրում են ցանկալի կարծիք կազմակերպության շահերից ելնելով։ Մենք ունենք շրջակայմիչավայրի վրա ազդեցության գնահատման եւ փորձակնություն, չէ՞։ Այդ գնահատումը անում է մեր ըստ մեր օրենքի ձեռնարկողը, գնահատումը անում է փորձակնությունը, դա ասես թե այնպես պետական մարմնի գործառույթը։ Ոչ, ինքը չի անում։ Հա, դա մի բանա որ չի անում, բայց մենք օրենքը չի պահանջում, որ ինքը գնա անկախ փորձակնություն անի։ Ինքը անկախ չէ, ինքը պետական գործառույթ։ Ինքը ներկայացված փաստաթղթերն է ուսումնասիրում, ինքը ոչ մի նոր բան չի ուսումնասիրում։ Դե հիմա այդ դեպքում հերակացությունն է տալիս։ Այդ բայց էկոլոգիկ ձեռնարկողը գրելա, որ այս բանը սենց, ինքը չի գնում ստուգիր, այդ բանը տեսա թե տենց։ Իսկ հնարավոր է, թե օրինակ գնում է, որ թթվային դրենաժ չկա, ինքը չի գնում տեսնի, թթվային դրենաժ կա։ Ինքը կարող է հնարավոր է թթվային դրենաժի մասին մի տող անգամ չի գրում։ Այո, կարող է ընդհանրապես ասի 15 հատ կարմիր գրքում գրանցված կենթանի կա, կարող է ընդհանրապես չգրի, որ ընդե կարմիր գրքում գրանցված։ Ու դա՞ց է լինում, ինքը չի գրում այդ կարմիր գրքի կենթանները ու բույսերը։ Հետո հասարակությունը սկսում է ինչ-որ բան հայտնաբերել, ընթացքում սկսում ենք ինչ-որ բաներ խոսալ։ Զամբիջան կներ ես էլի, չէ՞։ Զամբիսի ուղղություններ կա, որ շատ քիչ մարդիկ ծանոթ են դրան, ու փորձագետ լինելը այնտեղ օրինակ քանի տարվա ստաժ պետք է ունենա, մենք միշտ վիճում ենք կենտրոնում, 2-3, ես մաքսիմալիստ 5 տարվա ստաժ, ապուբլիկովը ներաբոտի, известный в этой области специалист, այսինքն հենց այնպես, որ դու ասեցիր, այդ պահանջը եթե լինի, ռիսկ того, что будет принято. Շատ քիչ մարդ կտեղավորվի այդ պահանջների մեջ իրականում. А потом его и привлечение к ответственности, если он дает неправильное заключение. Очень важно установить ответственность эксперта в этой области. Разная ответственность может быть. Ուղղակի եմ ասում, եթե մասնավոր օրինակներ ենք անդրադառնում, ես կարող եմ հիմա մի երկու դեպք բերել, երբ որ փորձագիտական խումբ է աշխատում, շատ
փորձառու մասնագիտական ռեգալիաներով փորձագետներ են, որոնք որ կարծիք են տալիս, հետո դու տալիս ես անկախ կարծիքին, փորձագետ ասում է, փորձագետն աշխատը, ես ես խմբին չեմ միանում։ Այսինքն, այդպես մոտեցումներ էլ կա, եւ այդ վստահությունը, որ մենք որպես փորձագետ բոլորս հայտնում ենք, ես չգիտեմ ինչով ապացուցում։ Չէ, մենք հիմա այսօր չենք հավաքել մասնավոր դեպքեր քննարկելու, բայց մասնավոր դեպքերից ստացված մեր դասերը պետք է այսօր հիմքում դրվի մեր քննարկումներ, որովհետեւ մենք այդ քննարկումների ընթացքում տեսել ենք ինչը չի աշխատում, օրենքի որ դրույթը չի աշխատում, ու ճիշտ է ծրագիրը ջրային ռեսուրսների կառավարման վերաբերում, բայց հանրային լսումները դա ընդհանուր են, հա, մասնակցային այս կարգը եւ եթե այս օրենքը նույնը մնա, եւ ջրային ոլորտում եւ մնացած ոլորտներում նույնն է լինելու, դրա համար կարող են նույնացվել եւ այլ դեպքեր է։ Չեմ ուզում, որ մենք հիմա կոնկրետ ինչ-որ դեպքերի մասին խոսենք, բայց կոնկրետ թե ինչ ենք առաջարկում։ Այս քննարկումից ես կարող եմ ամփոփել մի բան, որ առաջինը շատ վաղ շրջանում պետք է մարդիկ տեղեկացված լինեն, ոչ թե դա գործի քննարկում, այլ իրազեկում պետք է լինի ու դա պարտադիր դրույթ պետք է լինի։ Հավանաբար պետք է բնա ու դա պետք է անի ոչ թե ձեռնարկովը, այլ լիազոր մարմինը, և կարծում եմ, որ լիազոր մարմինը պետք է ունենա ընտրված, չգիտեմ, հասարակության կողմից ընտրված, ոնց որ հազարամյակի մարտահրավերների ժամանակ ծրագրով հասարակությունը ընտրում էր փակ գաղտնի քվեարկության իր ներկայացուցիչներին, ընտրում էր կառավարման խորհուրդ, կարող են հասարակական կազմակերպությունները այդ էքսպերտային խումբը ընտրել, և դա լինի մի ցուցակ, որոնք իրազեկում կանեն տարբեր ծրագրերի, կախված թե ինչ մասնագետը պետք է ծրագիրը ներկայացնելու, եթե ջրային ծրագիր է, ջրային մասնագետը, եթե անտառային, անտառային մասնագետն է, եւ այլն։ Կարծում եմ, որ տենց մի խումբ որ լինի, հենց նախնական իրազեկման համար գնան մարդկանց հետ հանդիպեն, ասեն, «Էս է, սրա դրական կողմը սա է, բացասական սա է», որ մարդիկ արդեն առաջի քննարկման ժամանակ արդեն պատկերացում ունենան, թե չէ մենք ասում ենք 7 օր, ինչ որ միտեղ տեղադրում ենք կամ չենք տեղադրում այդ նյութերը, այս խեղճ գյուղացին ի՞նչ հասկանալ։